բուժեք լնդերի բորբոքումը պարսեղանակներով։ Լնդերի կամ պարոդոնտի հիվանդությունների դեմ ժողովրդական դեղամիջոցները ներառում են բերանի խորոչի կանոնավոր հիգենան։ Խոզանակով և թելով ատամները մաքրելը, մեխակի, անանուխի, հակամանրային հեղուկներով բերանի ողողումը, լնդերի մերսումը և ծխելը թողնելը։ Առողջ լնդերը կարևոր դեր են խաղում ոչ միայն ատամների, այլև ամբողջ առողջության համար։ Լնդերի հիվանդությունը կարող է առաջացնել քոր, կարմրություն և լնդերի բորբոքում, որը շատ տհաճ երևույթ է։ Շատ կարևոր է կանոնավորապես հետևել լնդերի և ատամների առողջությանը։ Ժողովրդական այս դեղամիջոցները կօգնեն կանխարգելել լնդերի հիվանդությունները և թեթևացնել լնդերի ինֆեկցիայից առաջացած ցավերը։ Լնդերի հիվանդություններ։ Լնդերի հիվանդությունները լինում են երկու տեսակի՝ գինգվիտ և պարադոնտոզ։ Եթե այս հիվանդությունները ժամանակին չբուժվեն, ապա մեծ վնաս կհասցնեն ոսկրին և փափուկ հյուսվածքին, որոնք պաշտպանում են մեր ատամները։ Գինգվիտը այցելում է այն մարդկանց, ովքեր բավարար չափով ուշադրություն չեն դարձնում բերանի խորոչի հիգենային։ Մյուս կողմից, եթե գինգվիտը չի բուժվում ժամանակին, դրա հետևանքով առաջանում է պարոդոնտոզ։ Լնդերի հիվանդության հիմնական պատճառը բակտերիալ թարմն է, որն անգույն է և հեշտությամբ կպչում է ատամներին։ Պարոդոնտոզ ավելի հաճախ է հանդիպում մարդկանց մոտ, քան գինգվիտը։ Բակտերիալ փարը առաջանում է բակտերիայից, որը միախառնվում է լորձին և բերանում առկա այլ քիմիական տարերին։ Եթե այդ փարը երկար ժամանակ մնում է ատամների վրա, առաջացնում է ատամնաքար։ Լնդերի հիվանդությունների մեծ մասը ի հայտ է գալիս 30 կամ 40 տարեկանում։ Արդեն նշեցինք, որ լնդերի հիվանդությունների հիմնական պատճառը բակտերիալ փարն է, սակայն գոյություն ունեն նաև այլ պատճառներ, որոնցից են բերանի խորոչի ոչ բավարար հիգենան։ Եթե ատամները կանոնավորապես խոզանակով և ատամի թելով չմաքրեք, ապա լնդերի հիվանդությունների համար ստեղծվում են բարենպաստ պայմաններ։ Ատամի խոզանակը սխալ օգտագործելու տեխնիկա։ Մարդիկ երբեմն ատամները առողջ պահելու մտքով տարված շատ կոպիտ ձևով են մաքրում ատամները։ Խոզանակի այս առույգ և կոպիտ օգտագործումը կարող է վնասել լնդերը, քանի որ դրանք նուրբ են և զգայուն։ Մեզանից շատերը, ովքեր օգտագործում են խոզանակը ատամների առջևի և հետևի մասը մաքրելու համար, երբեմն շատ կոպիտ շարժումներ են անում, որն էլ հեռացնում է ատամները լնդերից կամ նպաստում լնդերի արնահոսելուն։ Ստոմատիտ կամ բերանի խոց։ Բերանի խոցը կարող է առաջանալ բերանի ցանկացած հատվածում։ Շատ անգամ դրանք առաջանում են լնդերի վրա։ Դրանք կարմիր գույնի են և ունեն սպիտակ ծայրեր։ Ստոմատիտը կարող է ունենալ վիրուսային կամ բակտերիալ ծագում։ Ստոմատիտը կարող է ավելի վատթարացնել ինֆեկցիան։ Քիմիաթերապիա։ Քիմիաթերապիայի դահաճ հետևանքներ կարող են լինել այտուցված և արյունահոսող լնդերը։ Այն մարդկանց մոտ, ովքեր դիմում են քիմիաթերապիայի, առաջանում է ստոմատիտ, որն էլ իր հերթին հանգեցնում է բերանում և լնդերի մակերեսին խոցի առաջացմանը։ Հորմոններ։ Լնդերի հիվանդությունները առաջանում են նաև սեռական հասունացման դաշտանի, կլիմաքսի և հղիության ընթացքում։ Սեռական հասունացման ընթացքում արյան հոսքը դեպի լնդեր ավելի է շատանում, որն էլ դրանք դարձնում է զգայուն, կարմիր և այտուցված։ Լնդերի նման խնդիրներ առաջանում են, երբ սկսվում է դաշտանը։ Գինգվիտը սկսվում է հղիության երկրորդ կամ երրորդ ամսում և շարունակվում մինչև 8-րդ ամիսը։ Ծխելու հետևանքով առաջանում է գինգվիտ և պարոդոնտոզ։ Հիշեցնենք, որ ծխելը վատ է անդրադառնում նաև ոսկորների ամրության վրա։ Լնդերի հիվանդությունները կարող են զարգանալ շաքարախտի հետևանքով կամ փոխանցվել ժառանգաբար։ Լնդերի հիվանդությունների նախանշաններից են այտուցված կարմիր զգայուն, արնահոսող և ատամներից հեռացված լնդերը։ Հնարավոր է նաև ծամելու ընթացքում ցավ առաջանալ լնդերում, իսկ ատամները կորցնեն ամրությունը և դառնան զգայուն, սառի և տաքի նկատմամբ։ Ժողովրդական դեղատոմսեր լնդերի հիվանդությունների դեպքում։ Օրը 2 անգամ պետք է ատամի խոզանակով լվանալ ատամները։ Խորհուրդ է տրվում օգտագործել այնպիսի ատամի մածուկ, որը պարունակում է ֆտոր, կրճատում է ատամնափառը, կանխում է գինգվիտի զարգացումը։ Պետք է ուշադիր խոզանակով մաքրել ատամների և լնդերի միացման եզրագիծը, քանի որ այդտեղ է մեծ մասամբ առաջանում բակտերիալ փառը, անհրաժեշտ է ատամները լվանալուն հատկացնել 30-ից 60 վայրկյան։ Եթե ուտելուց հետո օգտագործեք ատամնաթել, ապա կկանխեք գինգվիտի զարգացումը, քանի որ ատամնաթելը կարողանում է մաքրել խոզանակի համար անհասանելի տեղերը։ Լեզուն մաքրելը նույնքան կարևոր է, որքան ատամները լվանալը։
Bacterial par առաջանում է նաև լեզվի վրա։ Խորհուրդ է տրվում ծնունդ ընդունելուց հետո 5-10 անգամ խոզանակի գլխիկի հետևի մասով մաքրել լեզուն, հիմքից դեպի ծայրը։ Նման գործողությունը հեռացնում է բակտերիաները լեզվի վրայից, որն էլ թույլ չի տալիս, որ ատամնափար առաջանա։ Հակամիկրոբային բերանի խոռոչի ողողման համար նախատեսված հեղուկները կանխում են գինգվիտը և բակտերիալ փարը։ Առաջին հերթին անհրաժեշտ է դիմել ատամնաբույժին, որպեսզի նա ճիշտ խորհուրդ տա։ Մրգերը և թարմ բանջարանահյութերը ապահովում են մարդու օրգանիզմի առողջությունը։ Անանասի, նարնջի և խաղողի հյութը նվազեցնում է ատամնափարը։ Մեխակը հիանալի դեղամիջոց է լնդերի առողջության համար։ Դեռանում, երբ մարդիկ ունենում էին լնդերի հիվանդություններ, օգտագործում էին մեխակ։ Մեխակի ձեթը անալգետիկ է, ունի հակաբորբոքային հատկություններ, որոնք մեղմում են լնդերի հիվանդության հետևանքով առաջացած ցավը։ Քրքում ունի հակաբորբոքային և հակաօքսիդանտ հատկություններ, որոնք էլ կարող են օգնել պայքարել լնդերի հիվանդությունների դեմ, լինելով հակասեպտիկ միջոց։ Քրքումը նվազեցնում է լնդերի բորբոքվածությունը։ Ունենալով հակաբակտերիալ հատկություններ, անանուխը թույլ չի տալիս, որ բակտերիաները զարգանան բերանի խորոչում։ Այն նաև մաքրում է պահում ատամները և լեզուն։ Անանուխը օգտագործվում է բազմաթիվ թարմացուցիչ հեղուկների բաղադրության կազմում։ Ատամները լվանալուց հետո խորհուրդ է տրվում մերսել լնդերը, որպեսզի արյան շրջանառությունը լնդերում լավանա։ Արյան լավ շրջանառությունը ամրացնում է լնդերը և կանխում դրանց անահոսելը։ Հարկավոր է ատամնաբուժին այցելել տարին 2 անգամ, հաճախակի այցելությունների շնորհիվ շուտ կհայտնաբերվեն և կկանխվեն ատամների և լնդերի հետ կապված խնդիրները։ Ծուխը վատ է անդրադառնում լնդերի և ատամների առողջության վրա։ Թողեք ծխելը, եթե ձեզ համար հարկավոր է ատամների և լնդերի առողջությունը։ Վերը թվարկված միջոցները կարող են օգնել կանխելու լնդերի հիվանդությունները կամ մեղմել դրանց ցավը։ Եթե արդեն երկար ժամանակ ձեզ անհանգստացնում են լնդերի խնդիրները, ապա մի հապաղեք դիմել ատամնաբուժին։ Լնդերի ռեցեսիան առաջադեմ հիվանդություն է, որ առաջացնում է ատամների կորուստ։ Մի հապաղեք գործել հիմա։ Նստվածքի և ատամնաքարերի կուտակումը լնդերի եզրին հանգեցնում է նրանց ատամների փչանալուն։ Նույնիսկ եթե ամեն առավոտ ու երեկո լվանում եք ձեր ատամները, էլի կարող եք ունենալ այս խնդիրը։ Այն հաճախ անտեսվում է, քանի որ սկզբում խնդիրներ չի առաջացնում։ Շատ դեպքերում մենք գործողություններ ենք ձեռնարկում, երբ հայտնաբերվում է այն խնդիրները, ինչպիսիք են տաք, սառը կամ թթու կերակուրների նկատմամբ զգայնությունը, լնդերի թարախակույտերը և ատամների շարժվելը։ Ահա ամենաարդյունավետ տնային միջոցները, որոնք կարող եք հաջողությամբ օգտագործել, անկախ նրանից, թե որքանով ծանր է ձեր լնդերի վիճակը։ Հազարատերևուկ, ամերիկյան շատ ցեղերի տերևները ծամում են որպես ատամների ցավերի և մի շարք այլ հիվանդությունների միջոց։ Դրա հակակոլագունտա, հակաբորբոքային և անալգետիկ ազդեցությունները կարող են օգնել լնդերի հիվանդության ցանկացած փուլում։ Հազարատերևուկի օգտագործման ամենաջուրին ճանապարհը տերևների և ցողունների ծամելն է, եթե թարմ բույս ունեք։ Կարող եք պատրաստել նաև նարնջի թեյ և ողողեք բերանը։ Այս հակասեպտիկ թեյը կբարելավի բերանի ընդհանուր հիգենան։ Կանաչ թեյ։ Ապացուցված է, որ կանաչ թեյի պարբերաբար օգտագործումը բարելավում է ատամների առողջությունը։ Դա զարմանալի չէ, քանի որ կանաչ թեյի հակաօքսիդիչ և հակաբորբոքային հատկությունները հայտնի են։ Ճապոնական ուսումնասիրության համաձայն կանաչ թեյի սովորական օգտագործումը ոչ միայն նվազեցնում է պարադոնտալ հիվանդության զարգացման հավանականությունը, այլ նաև նվազեցնում է լնդերի բորբոքումն ու բարելավում ատամնաբուժական ֆիքսացիան։ Խմեք կանաչ թեյ օրեկան 1-2 անգամ թույլ տալով, որ ըմպելիքի մեջ պարունակվող տանինները կատարեն իրենց գործը առանց շաքարի։ Եղեսպակ։ Եղեսպակի թեյը ևս մեկ դեղ է, որն արժե փորձել լնդերի բուժման համար։ Այս խոտը օգտագործման երկար պատմություն ունի ատամնաբուժական խնդիրների համար, և բոլորը շնորհիվ դրա հիանալի հակամանրային և հակաբորբոքային հատկությունների։ Մարդիկ ծամում են եղեսպակի տերևները որպես միջոց ուռած լնդերի և ատամնաբուժական թարախակույտերի դեմ։ Եղեսպակով թեյը կարող է օգտագործվել որպես բերանի խորոչի լվացում։ Այն կարող է բարելավել ատամների ընդհանուր հիգենան, բացի լնդերը բուժելուց։
Vitamin C. Vitamin C-ի պարունակությունը կարող է հանգեցնել լնդերի հիվանդության եւ արնահոսության։ Վիտամինները իդեալականորեն ստացվում են սննդից, քանի որ դրանք օրգանիզմի կողմից ավելի լավ են կլանում իրենց բնական ձևերով, քան սինթետիկ տարբերակներով։ Թարմ բանջարեղենները եւ մրգերը հարուստ են վիտամին C-ով եւ նաեւ պղպեղ, բրոկոլի, լոլի, կիվի, հատապտուղներ եւ ցիտրուսային մրգեր։ Խորհուրդ է տրվում մրգերն ու բանջարեղենները ուտել հուն վիճակում, խմել կանաչ սմուզներ պատրաստելուց անմիջապես հետո եւ դուք այդ ժամանակ կստանաք առավելագույն օգուտները։ Եղեք առողջ։